Բարևձեզ, ես Վահագն եմ եւ մենք խաղում ենք այս ավտոխաղը, երկրորդը։ Ես նոր եմ քաշել։ Շատ լավ խաղ է։ Եթե ուզում եք դուք էլ քաշեք։ Ես սկսենք խաղը։ Հաղթանում մեր անունը Okay. Տեսնենք ինչ նվեր է։ 1000 դրամ ավտոմեքենա եւ գլխակ։ Եվս մենք սկսենք խաղը։ Տեսնենք ինչպես է լինելու։ Ահա մտանք սա, սա է մեզ ասում, սա, սա, ահա, սա, այո, եվ տեսնենք այսպես, ես սկսենք խաղը։ Առաջ, առաջ, մենք առջևում ենք, մենք իրը Հայաստան դրոշն են։ Արագ գնանք, մենակ չհաղթի։ Ահա, անցանք։ Այսպես արագ գնանք, այսպես և հաղթանանք։ Երկրորդ անգամ ենք առաջին տեղում գնում։ Նաև մյուս խաղը։ Այսպես արագ գնանք, մենակ մեզնից չանչնեն, ահա, այսպես, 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 արագ գնանք։ Հաղթանակ։ Եվ երևի մեզ մրցանակ տան։ Այո, մրցանակ եւ 100 դրամ։ Տեսնենք ինչա։ Ավտոմեքենա տեսնենք ինչ ավտոմեքենա։ Սկսենք խաղալ։ Գազ, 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 արագ գնանք։ Անցանք, առաջին տեղն ենք։ Առաջ, առաջ։ Երկրորդ տեղում գնացան, սեր կանցնեն ոչինչ։ Եվ երկրորդ տեղում լանում են։
Եվ հաղթանակ, առաջին տեղ։ Հիմա երկրորդ անգամենք շում, թե երրորդ, երկրորդ երրորդ։ Երրորդ տեղն ենք և երկրորդ տեղ, առաջին տեղ։ Եվ հաղթան։ Եստեն սենչ է։ Եսկրով եվ ուհով ինչի լավն է։ Մտնենք։ Մտրիցենք։ Deshalb bin ich schon ganz normal gefahren. Berlin. Schwerwert. Sink. Karren. Չորրորդը ինչ վատ է, երկրորդն ենք խաղում։ Ահա, հավա գորը քաղթենք, քաղթենք։ Այսպես, մեզ մոտ եկավ Դավիթը, հաղթանակ առաջին տեղը, հա, ինկը մեզ մերնիս մինտիք, ահանց, մենակ թե ես մոտոն չեմ սիրում, այդ կանոն լաղ մոտո չի, Միրինաց ու հետ են խաղում, թե թուրքի, նա, թուրքին ջախ-ջախ են, թե չինացը, չինացի է, ջախ-ջախ են դրանց, դու ինձ ինձ անցն է, սովորը, ահա, հոգ, ասապիքի չէ, այսպես և հաղթանը։ Մյուս որտեղ ենք խաղում, հետ որտեղը։ Եվ սկսեցի։ Հանցնենք, առատ անցնենք, չի մացում ծանցնենք, որպա։ Ամերիկացի երկա, չինացի երկա, ամերիկացի զոհեց, կարջորով տեր, և հաղթանը, ընկրտեղ մացի, նրծանակ հայվ դրա։ Ես նրծան ինչ է։ Նիվար երկը տունը լավ, մասանքը վերցնենք, այստով մատնենք, սեսա, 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 սեսա,
fase de Ai, estou jogando camisola città o King David. Nem que ele tinha tudo tão caro, tem tudo que tinha tudo tão caro. Aha, der ist seilhaft. So krank, dass ich ihn glaube, mein bester Krank sein. Teacher in that cell for session. That's the dumbest bit, actually. Two kids in Corin. Tschüss, die Nazi-Kinder sind schon so. So, wir müssen jetzt ausnehmen. Sounds new. Aha, Եվ երկու րոպե մնացել, այսպես, ահա, երբ հաղթեցին, այսօր այսքան եմ